Գների իջեցում սառնարանների և սարդարանների համար սկսած 79,000 դրամից։ Venus Սիրելի մասիսցիներ, Հայաստանի Հանրապետության հպարտ քաղաքացիներ, ողջունում եմ բոլորին։ Ժողովուրդ ջան, այս հանդիպումների ընթացքում մենք պետք է արձանագրենք այն փոփոխությունները, որ վերջին 3 տարում Հայաստանում տեղի են ունեցել։ Լորվա մարզում մեր նախընտրական հավաքի այցերի ժամանակ մի տեղ մի կրպակի դիմաց մի քանի հոգի են հավաքված 3, 4, 5 գուցե, չգիտեմ, դրոշներով կանգնած էին, ես սովորաբար աշխատում եմ, եթե ժամանակ լինում է, դուրս գալ առնվազն մարդկանց բարևել, եւ այդ կրպակի սեփականատերը ասում էր, որ շնորհակալ է ինձնից եւ մեր կառավարությունից, ես ասում եի, ինչի համար եք շնորհակալ։ Ասում էր, որովհետեւ նախկինում պետական ինչքան մարմին կար, գալիս էր իր փայը տանելու։ Այս մի փուճուր կրպակից։ Ասում էր, հիմա որևէ մեկը այդպիսի հարցով չի մոտենում մեզ, եւ սա իրողություն է, եւ սա ակնհայտ իրողություն է։ Այսօր Հայաստանում, եթե որևէ գործարար կասի, որ Հայաստանում նախկինում երբևէ գործարարության համար ավելի լավ պայմաններ են եղել, նկատի ունեմ պետական մարմինների հետ հարաբերությունները, այդքան է ճիշտ չի ասի, որովհետև այսօր գործարարության համար ստեղծված են բոլոր հնարավոր պայմանները, եւ այսօր գործարարությամբ զբաղվող մարդը մենակ մի խնդիր ունի, ինքը իր հարկերը վճարում է եւ այլևս իրան որը եւ դառնում է անձեռնմխելի,
եւ դառնում է անձեռնմխելի, սա շատ կարևոր բան է։ Ես իհարկե չեմ բացառում, ես գիտեմ, որ առանձին այդպիսի երևույթներ կան։ Վերջին տարիներին օրինակ նույն պետեկամուտների կոմիտեի եւ նույն ոստիկանության մի դեպքեր են եղել, երբ որ աշխատակիցներ են ձերբակալվել գործարարների հետ, գործարարների նկատմամբ ինչ-որ լծակներ գործադրելու համար։ Բայց իրականությունը այն է, որ այսօր այդ երևույթը ըստ էության վերացված է Հայաստանից եւ կան մնացորդային երևույթներ, որոնց դեմ մենք պետք է պայքարենք։ Եվ սա շատ կարևոր է, այսօր գործարարի գործը հարկ վճարելն է, հարկ վճարեց եւ ինքը, այո, ասում եմ, դառնում է անձեռնմխելի։ Եվ այսօր Հայաստանի բոլոր փոքր միջև խոշոր գործարարները սա չեն կարող չարձանագրել։ Սա չեն կարող չարձանագրել։ Եվ ըստ էության ես հիշում եք այդպիսի մի արտահայտություն է արել ճամպրուկներով դեպի կառավարական շենքեր փող տանելը, ինձ այն ժամանակ ասում են, բա այդ որտեղից, այսօր քրեական գործեր կա, որոնք այդ մասին վկայում են, կոնկրետ շատ հայտնի նախկին օլիգարխներ դրա մասին ցուցմունք են տվել, իհարկե նրանցից մեկը մահացավ, հույս ունենք հիվանդության պատճառով եւ ոչ թե այլ միջամտությունների, բայց այդ ամեն ինչը պետք է հետաքննվի, բայց սա շատ կարևոր արձանագրում է եւ ես ուզում եմ ասել, որ ընդհանրապես ես անվտանգություն այսօր մեր երկրի ամենակարևոր օրակարգն է, բայց ելի եմ ասում, մենք անվտանգություն ասելով միշտ նայում ենք, հառնում ենք մեր հայացքները դեպի սահման, բայց անվտանգությունը սահմանին կանգնած զինվորով ոչ թե սկսում, այլ սահմանին կանգնած զինվորով ավարտվում անվտանգությունը։ Անվտանգությունը սկսում է այդ գործարար կներեք ամենափոքր կրպակից։ Այդ կրպակից ամեն մեկս մեզնից առևտուր անելիս ՀԴՄ կտրոնը վերցնում է թե չէ։ Այդ խանութի աշխատացնող այդ ՀԴՄ կտրոնը տալիս է թե չէ, ինչ կապ ունի սահմանի զինվոր ես ՀԴՄ կտրոնի հետ։ Կապը ուղղակի է, որովհետև անվտանգությունը առաջին հետին բյուջետային ծախս է։ Եվ ինչքան մեծ է վճարվող, շատ անվճարվող հարկեր, այնքան մեծ է բյուջեն։ Ինչքան մեծ է բյուջեն, այնքան ավելի մեծ հնարավորություններ կա բանակում զինված ուժերում փոփոխություններ մտցնելու։ Մենք 2018-19 թվականին հենց այս տրամաբանությամբ պետական բյուջեի եկամուտները ավելացրել ենք 48%-ով, ներողություն, ռազմական ծախսերը ավելացրել ենք 48%-ով։ Իսկ պետական բյուջեի եկամուտներն $1 միլիարդ ավելացրել ենք։ Ինչ ենք ավելացրել, որովհետև մենք նալոգ չենք վերցրել։ Եվ գործարարներն ասել են, ժողովուրդ ջան, դուք հարկ վճարեք պետական բյուջե, որպեսզի կառավարությունը գործելու, խնդիրներ լուծելու հնարավորություն ունենա։ Եվ այո, մենք չենք հասցրել այդ գործը ավարտին հասցնել, որովհետև Ադրբեջանը ինքը իր համար ֆիքսել է, որ եթե 7 տարի առաջ, 10 տարի առաջ ինքը կարող էր սպասել, ակնհայտ տեսնելով, որ 5 տարի հետո իր համար պատերազմը շատ ավելի հեշտ է լինելու, որովհետև տեսնում են, թե Հայաստանում ինչ պրոցեսներ են տեղի ունենում։ 2018-ից 19-ից հետո պատերազմը 20 թվականին է տեղի ունեցել, ժողովուրդ։ Իսկ 19 թվականին ինչ է տեղի ունեցել։ 19 թվականին Հայաստանի Հանրապետությունը Եվրասիական տարածաշրջանում ամենամեծ տնտեսական աճն է ապահովել։ Եվրասիական տարածաշրջանում 19 թվականին Հայաստանի պետական բյուջեի եկամուտները ավելացել են 40%-ով, $1 միլիարդ։ 19 թվականին Հայաստանում 1.200.000 մարդու կամ աշխատավարձ կամ թոշակ կամ նպաստ ավելացել է։ 19 թվականին 2011-ից 20 թվականը Հայաստանի սպառազինությունների ձեռքբերման 62%-ն է տեղի ունեցել։ Մի տարում 10 տարվա սպառազինությունների ձեռքբերման 62%-ը։ 18-ից 20 թվականները մինչև պատերազմը 10 տարվա ռազմական սպառազինության ձեռքբերումների 40
75%-ն է տեղի ունեցել։ Եվ սա իրողություն եկեք կողք, որից հետո վրա հասել կորոնավիրուսը, և հասկանալիորեն թվերը սկսել են նվազել, և հասկանալի է դարձել, որ եկեք իրենց տեսակետից նայենք, իրենք հասկացել են, որ էսա պատերազմի ամենաճշգրիտ ժամանակաշրջանը, որովհետև այլևս եթե էլի սպասեն, ամեն հաջորդ տարի Հայաստանը ավելի դիմակայուն է լինելու, քան նախորդ տարիների։ Սա է եղել պատերազմի պատճառը, որովհետև իրանք տեսել են 98 թվից մինչև 2018 թվականը, որը ընդհանուր հանրային մեր երկրի դիմակայունության անկում է տեղի ունենում։ Այսօր երբ որ նայում ենք 99-ից 2007 թվականը, ինչքան են եղել մեր ռազմական ծախսերը, այդ ժամանակաշրջանում Ադրբեջանը իր ռազմական ծախսերը կարողացել է այնպես անել, որ Հայաստանի ռազմական ծախսերից 3 անգամ ավելի շատ լինի։ Իսկ Հայաստանը ինչ է արել։ Հայաստանում զորանոցների փոխարեն դղյակներ են կառուցվել։ Տեսեք, և ռազմական ծախսերի առումով, տեսեք ինչ է տեղի ունեցել։ Լևոն Տեր-Պետրոսյանի ժամանակ 7 տարում 300 միլիոն դոլարի զենք զինամթերք է ձեռք բերվել, 7 տարվա ընթացքում։ Ռոբերտ Քոչարյանի ընթացքում 10 տարվա ընթացքում 121 միլիոն դոլարի զենք զինամթերք է ձեռք բերվել։ Սերժ Սարգսյանի 10 տարվա ընթացքում 247 միլիոն դոլարի զենք զինամթերք է ձեռք բերվել։ Իմ վարչապետության 2 տարվա ընթացքում 248 միլիոն դոլարի զենք զինամթերք է ձեռք բերվել։ Այսինքն իմ ժամանակ ձեռք բերված զենք զինամթերքը կրկնակի անգամ ավել է, քան Ռոբերտ Քոչարյանի ժամանակ և 1 միլիոն դոլարով ավել է 2 տարվա ընթացքում, քան Սերժ Սարգսյանի ժամանակ 10 տարվա ձեռքբերումները։ Սրանք են իրողությունները, և այս իրողությունների մասին պետք է հստակ և աներկբա ասել։ Բայց ես էլի ուզում եմ վերադառնալ սահման, գործարարություն, գործարարության մեջ իմիջայլոց ես գյուղատնտեսությունն էլ եմ դիտում, որովհետև մենք գյուղատնտեսությունն էլ պետք է դիտենք որպես գործարարության շատ կարևոր, որովհետև տնտեսությունը մեր կարևորագույն ճյուղերից մեկն է։ Ինչպիսին է մեր սահմանի վիճակը, մեր անվտանգության հարցերը ինչ մակարդակով են լուծվում, ձեզնից յուրաքանչյուրը կարա ամեն օր այդ հարցի պատասխանը ստանա, գնում անելիս, իր հարկերը հարկային հաշվետվությունները ներկայացնելիս, և ես հույս ունեմ, որ մենք այս փոփոխությունը տեղի կունենա, որովհետև հարկ վճարելի ժողովուրդ, դուք հարկը ուրիշին չեք տալիս, դուք հարկը վճարում ենք ինքներդ ձեզ, որովհետև պետական բյուջեի միջոցները ծախսվում են ձեր կարիքների համար, ճանապարհ, դպրոց, առողջապահություն, սահման անվտանգություն, զենք զինամթերք, բայց շատ կարևոր է նաև որ մենք բնակչության աճ կարողանանք ապահովենք։ Իդեպ հետ էլ ասեմ, որ 2020 թվականին մենք առաջին անգամ վերջին, չգիտեմ, 10 տարվա մեջ ծնելիության որոշակի մակարդակի շատ քիչ մեր սլաքը սկսել է բարձրանալ վերև։ Եվ մենք Եվ հիմա ես ավելի հստակ սրա մասին ուզում եմ հայտարարել, առաջին անգամ եմ այսպիսի հայտարարություն անելու և այդ հայտարարության իմաստը հետևյալն է, ժողովուրդ ջան։ Մենք պատրաստվում ենք 2022 թվականից ծնված ամեն երրորդ և հաջորդ երեխային ամիսը վճարել 50,000 դրամ նպաստ մինչև առնվազն 4 տարեկանը։ Պարզա չէ, 2022 թվականին ծնված բոլոր երեխաները
Ես նպաստ ասցի, նպաստը լավ բառ չի։ Նպաստը լավ բառ չի։ Մենք 2022 թվականից հետո ծնված երրորդ եւ յուրաքանչյուր երեխայի մենք պետական տուրք ենք վճարելու ամիսը 50,000 դրամ։ Եվ մինչև առնվազն 4 տարեկանը, այսինքն եթե այս ծրագիրը լինելու է որոշակի ժամկետով կհայտարարենք հնարավոր է մինչև 2025 թվականը, որպեսզի արդյունքները տեսնենք, այսինքն եւ եթե ընտանիքում երրորդ երեխան է, երրորդ երեխան էլ այդ շահառու։ Եթե մինչև 2025 թվականը ծնվում է համ երրորդ երեխան, համ չորրորդ երեխան, երկու երեխաներն է շահառու են։ Եթե մինչև 2025 թվականը ծնվում է համ երրորդ, համ չորրորդ, համ հինգերորդ երեխան, երեք երեխաներն է շահառու են։ Այսինքն այս դեպքում այս ընտանիքին, որ 2022-ից 25 թվականը ծնվում է երրորդ երեխան, չորրորդ երեխան, հինգերորդ երեխան, ամեն ամիս 150,000 պետական տուրք է վճարվում այդ երեխայի հետագա կյանքը ապահովելու համար, բայց սա ամբողջը չի։ Ես ձեզ ուզում եմ հիշեցնել, որ մենք մինչև 2 տարեկան երեխայի դաստիարակության նպաստի համակարգում էական փոփոխություններ ենք արել։ Մենք նախ նպաստի չափը ճիշտ է սիմվոլիկ, այսինքն սիմվոլիկը որն է 18,000 էր, դարձրել ենք 26,500 դրամ։ Այսինքն մինչև 2 տարեկանը քաղաքային բնակավայրերում աշխատող մայրերը ներառյալ ստանալու են նաև այս գումարը ամիս, այսինքն մինչև 2 տարեկանը 50,000-ին գումարում ենք 26,000 դրամ, բայց գյուղական բնակավայրերում մենք աշխատող մայրերի համար այս նպաստը կրկնապատկել ենք, դարձրել ենք 53,000 դրամ եւ գյուղական բնակավայրերում նույնիսկ չաշխատող մայրերի համար 26,500 դրամ այդ նպաստը ապահովել է։ Հիմա քաղաքական մասին անդրադառնամ, նախ անդրադառնամ ծավալվող ընտրակաշարքի թեմաներին։ Դուք արդեն գիտեք, որ Արմավիրի մարզում եւ Գեղարքունիքի մարզում մենք արդեն ունենք ընտրակաշարքով ձերբակալության դեպքեր, 2 դեպք։ Կարևոր է արձանագրել, որ երեք ես իմացա, որ 2 դեպքով էլ ընտրակաշարք բաժանողներին դատարանը կալանավորել է, կալանքի տակ են նրա, արժի ծափահարել։ Երկրորդը, ուրեմն ի սկզբանե ես ինչքան գիտեմ, ձերբակալվել են նաև ընտրակաշարք ստացողները, բայց քանի որ ընտրակաշարք ստացողները համագործակցել էին իրավապահ մարմինների հետ եւ մանրամասն ինչքան գիտեմ ցուցմունքներ էին տվել, նրանք ազատվում են քրեական պատասխանատվությունից։ Այնպես որ ես բոլոր մեր քաղաքացիներին, ում տենց առաջարկ ա եղել, կոչ եմ անում դիմել իրավապահ մարմիններին, այս 2 օրը բոլոր ընտրակաշարքներին լցնենք ծակերը, որպեսզի նրանք այնտեղ հանգիստ հանգստանան։ Երկրորդը, ուրեմն Թավիշի ժամանակները ավարտվում են, ժողովուրդ ջան։ Եվ այսօր կան, այսպես ասած, ընտրատասովչիկներ, տարբեր պաշտոնյաներ տեղական ինքնակառավարման մարմինների, որոնք իրանց վատ են պահել եւ շարունակում են վատ պահել։ Այս գործիքը գիտեք, չէ՞ ինչի համար է։ Սա չէ, հələ մի րոպե, այս ժանգոտ մեխերը հանելու համար է։ Այս ժանգոտած մեխերին, այդ թվում մեզ մարզի, հունիսի 21-ից անձամբ եմ զբաղվելու իրանցով, անձամբ եմ զբաղվելու,
Դրա համար ինչ է հարկավոր, դրա համար հարկավոր է, որ դուք 25, հունիսի 25 գնաք ընտրական տեղամասեր, վերցնեք քվեաթերթիկ համար 3-ը և քվեարկեք քվեաթերթիկ համար 3-ով, բայց հիմա ես չեմ ասում նույնիսկ Ժողովուրդ ջան, գնացեք ընտրական տեղամասեր և քվեարկեք մեր օգտին, ասում եմ գնացեք ընտրական տեղամասեր և քվեարկեք ձեր օգտին, որովհետև երրորդ քվեաթերթիկի վրա ֆորմալ գրած է Փաշինյանն ու ֆորմալ ոչ ֆորմալ դե յուրե գրած է 3 անուն Փաշինյան Նիկոլ Միրզոյան Արարատ Մակունց Լիլիթ, բայց իրականում այս քվեաթերթիկի վրա ձեզնից յուրաքանչյուրի անունն է գրած և ես չեմ ասում գնացեք ընտրական տեղամասեր և երրորդ քվեաթերթիկով քվեարկի իմ օգտին, ես ասում եմ գնա ընտրական տեղամաս և երրորդ քվեաթերթիկով քվեարկի քո օգտին, քո իշխանության օգտին, քո իրավատիրության օգտին, քո քաղաքացիության օգտին և ուրեմն հունիսի 20-ին գնում ենք ընտրական տեղամասեր և մեր բոլորի թավշե մանդատը փոխարինում ենք պողպատե մանդատով և այդ պողպատե մանդատով Հայաստանում հաստատում ենք օրենքի և իրավունքի դիկտատուրա և այդ պողպատե մանդատով հանում ենք բոլոր ժանգոտած մեխերին, այդ թվում Արարատի մարզի, այդ թվում Մասիս քաղաքի և ուրեմն Հայաստանի Հանրապետությունում կա ապագա տեսեք ես էլ եմ խառնում, պետք ես ասեի ապագա կա և ուրեմն ապագա կա սիրում եմ բոլորիդ հպարտանում եմ բոլորովդ և խոնարհվում եմ բոլորիդ առաջ լավ եղեք Ժողովուրդ ջան, հզոր Մասիս, հունիսի 20-ին, քվեաթերթիկ, համար 3 և մեզնից յուրաքանչյուրը քվեարկում է ինքը իր օգտին և ինքը իր օգտին քվեարկելու միջոցը համար 3 քվեաթերթիկն է, դուխով Ժողովուրդ ջան Ժողովուրդ ջան, հելա մի րոպե, սպասի, ես հակ ասեմ Ժողովուրդ ջան, ես վերջին օրերին մի հատ սենց լավ ավանդույթ է ձևավորվել և մենք, տեսեք գիտեք ովա կողմ, չէ մի րոպե, տեն չի ով կողմը ասում է ես գալու եմ, սկզբից մինչև վերջ մասնակցելու ովա կողմ, ովա դեմ ովա դեմ որ չի գալիս, չեք գալիս դու դե ուրեմն գնացինք Նրանք տարիներ ի վեր բռնապարել են երկրում սահմանադրական արդարադատությունը և այդ մարդիկ պիտի շարունակեն պաշտոնավարել Սա ձեր ընկերների, նախկին պաշտոնյաների խոսակցությունն էր Պարոն Վարդազարյան, դուք ուղղակի չգիտեք ինչ ղալաթ եք բերել ձեր գլխին նոյեմբերի 15-ի հայտարարությամբ Այս արհավիրքը դուք եք բերել բարձրագույն դատական խորհուրդ և դուք եք ձեր իշխանության օրոք նշանակվել Վանեցյանի առաջադրմամբ բոլորն էլ շատ լավ գիտեն, այսինքն այս մարդու ոչ թե
վաստակնա դատական համակարգում գործել, այլ ինքը Սերժ Սարգսյանի եւ Ռոբերտ Քոչարյանի ժամանակ վնգստացող դատավոր է եղել, անհասկանալի պատճառով Վանեցյանի առաջադրմամբ բերել այս պատուհասը դատական համակարգի գլխին։ Այլևս ոչ մի վեթինգ չի փրկի։ Միայն լուստրացիա։ Սա մի երևույթ է, որը չի ներվելու այս դատական համակարգին։ Հայաստանը պիտի լինի կամ չի լինելու։ Եթե այն ինչ որ մենք տեսել ենք մեր կյանքում շարունակվեց, վերարտադրվեց, թեկուզ սողացող կերպով Հայաստանը շանս չունի ապրելու։ Եվ այստեղ մեզնից, ձեզնից բոլորիցս պահանջում է աներեր, կամք եւ վճռականություն։ 2008 թվականի ամենաակտիվ դատապաշտպաններից մեկը ես եմ եղել, պաշտպանել եմ քաղբանտարկյալներին, ես գիտեմ մեր ազգային ողբերգության պատճառը, ես գիտեմ թե ինչ է պետություն եւ ինչ է պետության օղակների համագործակցումը անօրինական գործողություններին։ Ես կուզենայի, որ իրականում մարտի 1-ի գործը լսվեր, մարտի 1-ի գործով ոչ միայն Քոչարյանի անձին վերաբերվող հարցերը լսվել, այլ Քոչարյանի շրջապատի մարդկանց վերաբերյալ դուք տեղեկություններ ունենայիք, դուք կհասկանայիք, թե գերեզմանոցում ինչու են այդքան առատ մարդկային դիակները։ Սիրելի ժողովուրդ, իմ կարծիքով, այո, համակարգային փոփոխություն չլինելու դեպքում դուք վաղը նույն արդարադատության պտուղներն եք քաղելու, ասենք օրենսգրքից հոդվածը շպրտեն գցեն մի կողմ, ասեն այս պետք չի այս մարդուն ու այսպես ենք լուծում այս հարցը։ Մենք երաշխավորում ենք պետության վերադարձը դեպի գյուղ։ Ուժը գյուղում է, գյուղացունն է, եւ մենք պիտի գանք այստեղից այդ ուժը ստանանք եւ մեր երկիրը պիտի շենացնենք միասնաբար։ Մեր առաջնային խնդիրներից մեկը պիտի լինի գյուղատնտեսության նախարարության վերականգնումը։ Չի կարող երկիրը այսպիսի առաջնային նշանակություն տա գյուղատնտեսության զարգացմանը եւ չունենա գյուղատնտեսության նախարարություն։ Մեզ համար չափազանց կարևոր է, որպեսզի կարողանանք ապահովագրական ինստիտուտը ներդնել գյուղատնտեսության մեջ։ Եվ ապահովագրական ընկերությունները պիտի ռիսկերը գնահատեն, ռիսկերը կառավարեն այնպես, որպեսզի ձեր կորուստները ուղղակի մշտապես փոխհատուցվեն։ Այսօր Հայաստանում մասնավոր հիդրոէլեկտրակայանների մեծ մասը ավերում են Հայաստանի էկոլոգիան եւ Հայաստանի ուրեմն գյուղատնտեսության զարգացման հեռանկարները։ Ջուրը փչացվում է էլեկտրաէներգիայի համար։ Նաեւ այսօրվա գործող իշխանության ուզում եմ ասել, ուրեմն մասնավոր հիդրոէլեկտրակայաններից 1 կիլովատը գնվում է շատ թանկ, քան պետականներից։ Սա մաֆիոզ պետության իսկական հատկանիշ ինչ իրավունքով։ Այն քաղաքական ուժերը, որոնք այսօր հայտ են ներկայացրել այս ընտրություններին մասնակցել, դրանց պատկառելի մասը հայկական շահ չեն հետապնդում։ Նրանք վաղուց հավաքագրվել են այլ երկրների կողմից եւ իրենք այստեղ ուղղակի ռեզիդենտներ են այդ երկրների։ Իրենք այդ երկրների շահն են առաջ տանում։ Քաղաքական միջավայրը պիտի փոխվի հայկական շահ հետապնդող քաղաքական ուժերի կողմից։ Մենք մեր արտաքին քաղաքականությունը վերատեսության ենթարկելու ուղղակի անհրաժեշտության առաջ ենք կանգնած։ Եվ մենք դա անելու ենք։ Մենք դա անելու ենք նոր գործընկերների հետ, մենք դա անելու ենք Ռուսաստանի հետ, մենք վերագործարկելու ենք հայ-ռուսական հարաբերությունները, արժանապատվության հիմքի վրա ենք դնելու այդ հարաբերությունները, որտեղ մինչև հիմա վասալային հարաբերություններ են հայ-ռուսական հարաբերությունները, դրանք հավասար հարաբերություններ չեն։ Եվ եթե մենք այս ընտրություններում կարողանանք ուժեղանալ, հզորանալ,
եւ վերագտնել մեր սուբյեկտայնությունը, մեր անկախությունը։ Ռուսները ուրիշ բան չեն ունենալու, քան համակերպվել վերջապես հայ ժողովրդի ընտրության հետ եւ աշխատել։ Միաժամանակ մենք պիտի այլ ուղղություններով նայելու խիզախություն ունենանք։ Այս վախը ռուսներից պիտի մի կողմ թողնենք, որովհետև այդ վախերը նորանոր սերունդներ մատաղանելու ճանապարհ է բացում ռուս-թուրքական աշխարհակարգին եւ ռուս-թուրքական բարեկամությանը։ Իսկ մենք ռուս-թուրքական բարեկամությանը այլևս սերունդ մատաղանելու չունենք։ Եվ սրա մասին պիտի խոսենք Արարատի առաջ։ Չունենք։